Այս վիդեոն նրանց համար է, ովքեր իրոք հետևում են իրենց առողջությանը։ Եթե դուք մարզվում եք մարզադահլիճում կամ առավոտյան 6-ին արթնանում եք ու գնում վազելու, կամ գուցե սառը ջրով ցնցուղ եք ընդունում, կամ նույնիսկ հետևում եք սննդակարգին, այս ամենը իզուր է, եթե դուք ունեք վիտամինների պակաս։ Սա ես չեմ ասում, սա գիտականորեն ապացուցված փաստ է։ Առանց անհրաժեշտ վիտամինների օրգանիզմը պարզապես չունի ռեսուրս նորմալ աշխատելու համար։ Մենք վիտամիններ չենք ստանում վազքից կամ սառը ջրից կամ մարզումներից։ Դրանք գալիս են միայն բացառապես սննդի հետ, իսկ այսօրվա սնունդը ցավոք դատարկ է։ Այո, մեր ստամոքսը կշտանում է, բայց բջիջները մնում են քաղցած։ Կարծում եք մրգերն ու բանջարեղենը բավարար են։ Դե ուրեմն պատրաստ եղեք օրական մի քանի կիլոգրամ աղցան ուտելու։ Էլ չեմ ասում, որ դրանք էլ կասկածելի են, թե որքանով են օգտակար, քանի որ բանջարեղենները բավականին հարուստ են պարարտանյութերով, ու եթե ձեր այգում սեփական օգտագործման համար չեք աճեցնում։ Իսկ մսեղենը հարուստ են անտիբիոտիկներով ու հորմոններով, քանի որ 2 ամսական հավի ճուտը 3-4 կիլոգրամի է հասնում։ Հիմնվելով իմ փորձի վրա, վստահ ասում եմ, լրացուցիչ վիտամինները այսօր պարզապես անհրաժեշտություն են, իսկ թե կոնկրետ ինչ օգտագործել, կպատմեմ հաջորդ հոլովակում։